Կյանքս այսօր երեկոյին չես անելու։ Արտակ Արսենյան, 38 տարեկան, մասնագիտությամբ հաշվապահ է, ամուսնացած է, երեխաներ չունի։ Ոչ մի անտանն եմ լինելու։ Հա՞։ Ինչ ես հարցնում։ Լուսինե Բադալյան, 29 տարեկան, ամուսնացած չէ, չի աշխատում։ Ինչ մտք ես, դուրս չգանք միտեղ գնանք։ Ես հիմա գնում եմ տուն, Լիլիթ ուզում է մի քանի օրով գյուղ գնա։ Գնամ, ճանապարհեմ ու գամ։ Հմ։ Դե ինչ ես անում։ Արտակ, մինչև երբ հա սենց շարունակվելու։ Վերջապես դու երբ ես ամուսնալուծվելու։ Դու հասկանում ես, դու մենակ խոսքեր ես ասում ու ես մի տարիա ոչինչ չես անում։ Բայց մենք սենց թեման զիրարել ենք, չէ՞։ Դա կապ չունի, Արտակ, ես չեմ ուզում ամբողջ կյանքում լինել քո սիրուհին։ Ես ուզում եմ ընտանիք ունենալ։ Արի նորից չսկսենք, հա։ Դու գիտես, որ ես քեզ սիրում եմ, ու սիրում ես։ Կարո՞ղ ես ինձ բացատրել, այդ սիրո ո՞ր տեսակն է։ Դու հասկանում ես, դու գալիս ես ու մեր հանդիպումը ավարտվում է նրանով, որ դու նորից ինձ թողնում ես ու գնում ես կնոջդ մոտ։ Լուսինե, մեկը մյուսի հետ կապ չունեցող բաներ ես ասում։ Չէ, Արտակ, վերջապես կողմնորոշվի, թե քեզ ինչա պետք, դու ո՞նց ես ուզում ապրել։ Հասկացի, եթե ես գոնե մի փոքր նշանակություն ունեմ քո կյանքում, ուրեմն մի քիչ էլ իմ մասին մտածի։ Լուսինե ջան, ես քեզ ասել եի, չէ՞, ինձ ժամանակը պետք, խնդրում եմ տուր ինձ այդ ժամանակը։ Ես ինքս էլ եմ ուզում խոսել կնոջս հետ ամուսնալուծության մասին, բայց ուղղակի չի ստացվում, հասկանում ես, հարմար պահի եմ սպասում։ Արտակ, մի տարին քիչ էր։ Լուսինե, խնդրում եմ քեզ, ինձ մի փոքր էլ ժամանակ տուր ու մի խեղդի ինձ։ Լավ, կներես, եթե չափն անցա։ Լավ, դե գնա։ Դե ասա, միտեղ գնանք երեկոյան։ Ո՞ր։ Ո՞ր ուզես։ Դուրս չգաս դերից։ Ինչ կանում ես։ Ինչ ես անում այսօր։ Ինչի՞։ Սիլվա Արսենյան, 32 տարեկան, Արտակի քույրն է, ամուսնացած չէ։ Դե գնանք գնումներին միասին։ Լիլիթ Բադալյան, 35 տարեկան, Արտակի կինն է, մասնագիտությամբ մանկավարժը, չի աշխատում։ Ինչի՞ դու ձերոնց մոտ գյուղ չէիր գնալու։ Չէ, փոշմանեցի, հետո կգնամ։ Գիտես, չեմ ուզում Արտակին մենակ թողնեմ, հետո առանց իրա ձանձրալի է։ Ինչ սեր, ինչ հավատարմություն, ինչպիսի զգացմունքներ։ Լսի, տեսնես, Արտակն էլ ա նույն բանը զգում քո հանդեպ։ Ինչ ես ուզում ասես։ Չէ, ուղղակի, գիտես, մի բանի վրա եմ զարմանում, եթե ամուսնուդ այդքան շատ ես սիրում, ինչի՞ մատ երեխա չես պարգևում։ Սիրվա, դու շատ լավ գիտես, թե ես ինչքան եմ ուզում երեխա ունենալ, ու ամեն ինչ անում եմ, որ երեխա ունենամ, ես բուժվում եմ։ Հա, բայց ես արդեն 5 տարի է բուժվում ես ու ոչ մի արդյունք։ Սիլվա, ուղիղ ասա, խոսակցությունը ուր է ստանում։ Հարցի շուրջ մի պտտվի, ուղիղ ասա։ Ոչ մի տեղ, ուղղակի բա որ բուժվես ու արդյունք չլինի, ի՞նչ եք անելու։ Եթե անգամ տենց բան չլինի, մենք երեխա կորթեգրենք, կդաստիրակենք, կսիրենք, բայց համենայն դեպս չենք ամուսնալուծվի։ Ուրեմն քո կարծիքով իմ ախպերը քեզ այնքան ա սիրում, որ կհամաձայնվի այդ զոհաբերություն կանի։ Հա, սիրում ա։ Գիտես, ես մտածում եմ, որ խղճում ա, դրա համար չի բաժանվում։ Որովհետև իմ ախպերը, Արտակը,
Երբեք չի համաձայնի ուրիշի երեխային որդեգրի, առավել եւս պահի։ Սիլվա, ինձ կարաս ասես, ինչի ես այդքան ատում։ Ես քեզ ինչ եմ արել։ Ես ամեն ինչ անում եմ, որ իմ ու քո հարաբերությունները լավանան, շտկվեն, որ հաշտ ու համերաշխ ապրենք։ Բայց ինչի ես իմ հանդեպ այդքան չարացած։ Չնայած գիտեմ, գիտես, որտեվ դու անձնական երջանկություն չունես ու Բետո, էլ ինչ կարաք իրարացեք։ Ինչ է, ինչ էիք վիճում։ Մենք չէինք վիճում, արդակ, զրուցեցինք, հետո Լիլիթ ինչ-որ բորբոքվեց։ Գիտես, ես վերջերս նես նյարդային ադարձել Լիլիթը, չգիտեր ինչից է, պես ես ինչից է։ Համ էլ դու ինքդ մնացածը լսեցիր, հա բայք, ավել հարցեր մի տուր։ Լիլիթի ձայնը գրեթե չի բարձրանում, ես լավ եմ ճանաչում Լիլիթին, ու եթե հիմա ինքը ինչ-որ բան էր ասում, ուրեմն դու իրեն հասցրել ես, չէ՞ որ դու դրա մեծ վարպետն ես, չէ՞։ Մի նարմայնացրու, արտակ։ Լիլիթ, Լիլիթ, ասա արտակ, եթե պատրաստ ես, քեզ կտանեմ գյուղ։ Գյուղ չեմ գնում, փոշմանել եմ։ Փոշմանել ես։ Դե դու երեկ ասացիր, որ այս քանի օրը տանն ես լինելու, ես էլ որոշեցի չգնամ, հետո կգնամ, հազիվ միասին ժամանակ կանցկացնենք։ Արտակ, արի ես էլ ինչ-որ մի լավ տեղ գնանք, հա։ Բայց ես չեմ կարող, ես պայմանավորված եմ, գործեր ունեմ։ Դե հետաձգի։ Դե չեմ կարող, Լիլիթ, գործնական է դա։ Լավ էլ, ես էլ մտածում եմ գնանք սրճարան, կամ վաղուց արդեն դուրս չեն գալիս իրար հետ։ Լավ, հաց կուտես, համեղ բան եմ պատրաստել։ Չէ, սողաս չեմ, ապրես։ Արտակ, ես նոր ընկերուս հետ Լիզայի պայմանավորվեցին, դուրս եմ գալիս, շատ ուշ կգամ։ Լավ։ Դե լավ, ուրեմն արի սուրճ դնեմ խմենք, հա։ Այդ դրանից չեմ հրաժարվի, դիր։ Ինչու չեմ կարողանում խոսել քեզ հետ, Լիլիթ, ինչու չեմ կարողանում ասել ճշմարտությունը։ Ես շատ եմ ուզում ասել, որ չեմ սիրում քեզ, չեմ ուզում քեզ հետ ապրել, բայց ինչ-որ բան ինձ հետ է պահում, բայց ինչը, չգիտեմ։ Ես ուզում եմ խոսել քեզ հետ։ Ինչի մասին։ Այո։ Կյանքս, կնոջդ գյուղ ճանապարհեցիր։ Չէ։ Բայց ինչի, դու ինձ ասացիր, որ մենք երեկոյան պիտի հանդիպենք ու տեղ գնանք, չէ։ Իսկ հնարավոր է մեր հանդիպումը հետաձգել։ Չէ, ոչ մի լավ բան չէի ասի, որովհետև ես տրամադրվել եմ, որ այսօր գնանք, ու եթե դու այսօր չգաս, դու ինձ այլևս էլ չես տեսնի։ Լավ, դեպքում ես ձեզ քիչ հետո կզանգահարեմ, մենք կպայմանավորվենք, կլինի այդպես։ Այդ է ուրիշ բան։ Պաչիկ եմ անում, պակա։ Հետո վեր արտակ։ Դե ասեցի չէ քեզ, որ պայմանավորված եմ, գործնական հանդիպում ունեմ, էլի։ Չէ, ուղղակի անհանգստացար զանգեց, հետո դրա համար եմ ասում։ Չէ, նման բան չկա, ինչի պիտի անհանգստանայի։ Դե խոսա, ինչ-որ բաներ էր ուզում հարցնայիր։ Լիլ ջան, մտքիցս թռավ։ Այդ տեսնում ես, որ մի բան կիսատես թողնում, հետո չգիտես, չես կարողանում հիշել։ Լավ, հիշեմ կասեմ։ Շատ համեղ է։ Ես էլ պարձել եմ։ Հանդիպակի։ Արդ,
Տեսակ։ Հաղ ջան։ Կարո՞ղ եմ քեզ մի բան հարցնել։ Հա, հարցը ինչ է եղել։ Ես ուզում եմ, որ մենք իրար հետ գնանք միտեղ հանգստանալու, մի երկու օրով, միայն ես ու դու։ Լավ, իսկ որտեղ ես ուզում։ Դե, այ գնանք Դիլիջան։ Իսկ ինչի՞ ես Դիլիջան։ Որովհետև ես Դիլիջանում ընդհանրապես չեմ եղել, եւ երկրորդը, ասում են, Ձմռանը այնտեղ շատ գեղեցիկ է։ Դու խնդիր չունես, գնացինք։ Հա։ Իսկ կարամ ես էլ քեզ մի բան խնդրեմ։ Ասա։ Լուրջ ջան, երբ որ դու ինձ զանգում ես, ուզում ես, որ անհարմարը չեմ կարող խոսեմ, ուրեմն ցածր տոնով խոսա, հա գոնե։